Շնորհակալություն ձեզ։ Գոհ են ձեզ անին։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Վերջում է։ Դա կարելի է այտենց։ Դիր հիմա, հիմա դիր։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Ապրեք, որ հիմա կեքերում։ Շնորհակալություն։ Վերցեք։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Եթե նայեք, դա քեզ իվար բալի աշխատել եմ դիտան։ Հա, դե դա ֆյուժն չի ուզում։ Շնորհակալ եմ։ Բոխրեմ մի ուրիշի։ Շնորհակալ։ Ալիկ ջան, հələ եկեք։ Այս դիմակները վերցեք։ Երկու հատ դու, երկու հատ էլ դու։ Ու մեկը հենց հիմա դիր։ Եղավ։ Օքիկ։ Գրիր այս դիմակը անպայման, որ բոլորը կրեն։ Հակարս, հարբարս, հենց հիմա դիր մեկը բայ։ Ու կի դիմա չես դնում, կստիկ, ու իրան։ Հենց հիմա դրեք։ Բարև ձեզ, Ժողովուրդ ջան, ինչու դիմակ չեք դնում։ Հիմա այս ձեր իրավիճակը, հիմա այս վիճակում դուք մեկը մյուսին բոլորը խանգարելու եք ու բարակելու եք, եթե մեկը հիվանդ լինի։ Շնորհակալություն։ Մերսի։ Բա թորների չի ասնում։ Ասնում է։ Եսա կտակ թորներին թող դնեն անպայման։ Բայց դնեն էլի, որտեղ բայց չէի։ Մերսի, մերսի։ Պաբիրոզ առնում է դալություն։ Դնել եք։ Պաբիրոզ է ինձ ստեղ, դրա համար շատ էր։ Հա։ Հակապետարան իմ աշատ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գրում եք դիմակներ։ Այո։ Բարև մի չարտեղեն չի գրում։ Գրումը տունն է, մորը։ Չի չէ։ Սկսենում դիմանեմ կամ։ Գրծա, այսօր Պավստային։ Я тел турэнзе. Да има дира пойман, ха, меке тарестан пойман. Да, веса ахсен. Нойси. Меш Николи Гаргазна. А. Шуадай, шуадай. Николи Гаргазна. Вот сейчас вас. Ку кашмес вас. Алексей. Без аранс дима. Без морацепа. Да меке хэнц има дир, мекне пахи, вор это октагорцес. Чес кач. Че хэнц има дир. Мерси ша. Угу. Բարև, բարև ձեզ։ Հայրիկ ջան, ինչու դիմակ չես դնում։ Հա ջան, ինչու դիմակ չես դնում։ Շնորհակալություն, նորի չէ երեքի բանը։ Այս վերցրեք անպայման։ Մերսի ախպես։ Գրեք, որ առաջ լինեք։ Բայց գրեք, էլի։ Անպայման, շնորհակալություն։ Բարև, ուղղակի արդեն դրան մեր գալիս է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ լավ որ գնում եք։ Գրեք որ առողջ լինեք։ Առողջ եք։ Եկեք։ Խնդրեմ։ Լավ մի հատ տեսնեմ ծանոթ մարդկաստը։ Բոլորն էլ ծանոթ են։ Բոլորն էլ դա Ալեն Սիմոնյանն են դիվանը բերել։ Հա։ Գիտ։ Մենակ մինը կարեք որ հանգիս լսենք գյուտը։ Նկարելու մի քիչ կա։
Ես դիմակ տանք, որ ունենք դիմակ, մեկ էլ ունենք։ Գիտենք ունենք, բայց տալիս ենք, որ կերեք, կարևոր է կերեք։ Շնորհակալություն։ Առաջ։ Ասած, դժվար է, բայց ես ասում եմ։